Արտակարգ ռեժիմով լուրերի թողարկումն է եթերում, բարև ձեզ։ Հոկտեմբերի 1-ի առավոտյան մամուլի ասուլիսով հանդես եկավ Արցախի Հանրապետության նախագահի մամուլի քարտուղար Վահրամ Պողոսյանը, ապա մամուլի ասուլիս անցկացրեց Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանը։ Նրանք ներկայացրին ռազմաքաղաքական իրավիճակը, բերեցին մի քանի փաստարկ հակառակորդի վերաբերյալ։ Սեպտեմբերի 27-ից սկսած Արցախի պաշտպանական գծի հրետակոծությունը եւ հարձակումները տեղի էին ունենում նաեւ գիշերային ժամերին, սակայն անցած գիշեր առաջին անգամ առաջնագծի ամբողջ երկայնքով հիմնականում հարաբերական անդոր էր, բացառությամբ կարճատև փոխհրաձգությունների։ Այս մասին հոկտեմբերի 1-ի առավոտյան մամուլի ասուլիսի ժամանակ ասաց Արցախի Հանրապետության նախագահի մամուլի քարտուղար Վահրամ Պողոսյանը։ Պարզում է այս օրերի ընթացքում առաջնագծի տարբեր ուղություններում Ադրբեջանի զոհերի մեծ մասը եղել են Ադրբեջանում ապրող ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչներ։ Սրանք հստակ հետախուզական տվյալներ են եւ շատ կոնկրետ կարող ենք հայտարարել, որ միայն մի ուղությամբ 148 լազգի զինվոր է զոհվել։ Մամուլի քարտուղարը հայտարարեց նաև, որ Արցախի տարածքում մնացած ադրբեջանցիների դիակների գրպաններում եղել են ներարկիչներ։ Սա խոսում է այն մասին, որ Ադրբեջանը պատերազմի ուղարկում զինվորներին, իր զինվորներին արդեն թմրեցրած վիճակում։ Եվ սա միանշանակ ռազմական հանցագործություն է։ Այնուհետև ժամը 12-ին Հայկական միասնական տեղեկատվական կենտրոնում Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանը նշեց, որ առավոտյան թեժացել են մարտերը ռազմաճակատի բոլոր ուղություններով։ Հակառակորդի բոլոր ուրեմն հարցակողական փորձերը իրենց անկախ իրենց չափերից եւ ուրեմն մարտավարությունից կրել են անհաջողություն։ Հայկական զինվորները հետ են շփրել հակառակորդին, պատճառելով որոշակի վնաս, մասնավորապես գնահատվում են զոհերը հակառակորդի 350-360 զինծառայող, վիրավորները մոտ 600, խոցվել է 3 ուղղաթիռ, ներառյալ վերջին նշվածը, մոտավորապես 15 միավոր տարբեր տեսակի զրահտեխնիկաներ, տանկեր, ՀՄՄ-ներ եւ այլն, 1 սմերչ կայան եւ 6 ԱԹՍ, որից 2-3-ը մոտավորապես կեսգիշերի սահմաններում։ Արծրուն Հովանիսյանը նշեց, որ հիմնականում կիրառվում են հրետանային միջոցներ, Հայաստանի Հանրապետության սահմաններին ակտիվ մարտական գործողություններ չեն եղել։ Դուք գիտեք, եղել են համապատասխան արձագանքներ արդեն ուրեմն առաջատար պետությունների դիվանագիտական ներկայացուների կողմից, մեր դիվանագիտական, մեր ուրեմն տեղեկատվական գործողությունների փայլուն աշխատանքի հետևանք է, եւ դա այլևս ոչ մեկի մոտ կասկած չի հարուցում, որ Ադրբեջանը եւ Թուրքիան կիրառել են միջազգային ահաբեկչական կազմակերպությունների զինյալներին։ Այդ ապացույցները ներկայացված են եւ ներկայացվում են։ Սա ոչ մեկի մոտ այլևս կասկած չի հարուցում, բացի բուն կիրառողներից, որոնք համառորեն բնականաբար փորձել են ու փորձելու են թաքցնել, բայց իզուր։ Արցախի պատասխանատուները հավաստիացնում են, որ պաշտպանության բանակը ամբողջությամբ վերահսկում է իրավիճակը, հակառակորդի բոլոր սադրիչ գործողությունները ստանալու են արժանի պատասխան։ Հոկտեմբերի 1-ին Արցախա-ադրբեջանական հակամարտության հարավային հատվածում Վարազաթումբ Լելեթեփե տարածքում պաշտպանության բանակի ստորաբաժանումները խոցել են հակառակորդի մարտական ուղղաթիռ, որն ընկել է Իրանի Իսլամական Հանրապետության տարածքում։ Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը հայտարարում է, նշվածը իր մեջ որևէ միտումնավորություն չի պարունակում։ Եվ քանի որ Ադրբեջանի սանձազերծած մարտական գործողությունները ընդհանում են Իրանի Իսլամական Հանրապետության սահմանի շատ մոտ, նման դեպքերը ցավոք անխուսափելի են։ Մի շարք այլ լուրերի առաջարկում եմ ծանոթանալ համառոտ տեսաշարով։ Մեր բժիշկների արհեստավարժության շնորհիվ տասնյակ վիրավորներ բառացիորեն փրկվում են մահվան ճիրաններից, իսկ նրանց սրտացավության մասին նույնիսկ խոսելն ավելորդ է, նրանք պայքարում են ամեն զինվորի կյանքի ու առողջության համար, ինչպես սեփական որդու համար կպայքարեին։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը կամավորագրման գործընթացի վերաբերյալ հայտարարություն է տարածել։
Պաշտպանության նախարարությունը հայտարարում է. Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը բարձր գնահատելով հայրենիքի պաշտպանության առաքելությանը միանալու էր տասնյակ հազարավոր քաղաքացիների ցանկությունը, կոչ է անում կարևոր այդ գործընթացն իրականացնել խիստ կանոնակարգված կերպով։ Մասնավորապես արդեն իսկ գրանցվում են դեպքեր, երբ կամավորականների խմբերն առաջնագիծ են մեկնում առանց համապատասխան զինվորական կառույցների հետ իրենց գործողությունները համակարգելու, ինչը կարող է խնդիր առաջացնել բուն մարտական գործողությունների արդյունավետ կազմակերպման գործում։ Պաշտպանության նախարարությունը բոլոր, այդ թվում նաև պահեստազորում չհաշվառված, բայց կամավորագրվելու ցանկություն ունեցող մեր քաղաքացիներին համոզիչ կերպով խնդրում է զերծ մնալ չհամակարգված գործողություններից, ցուցակագրվելու, առաջնագիծ մեկնելու և մնացած բոլոր հաջորդական քայլերը համաձայնեցնել տարածքային զինվորական կոմիսարիատների հետ։ Համակարգված և միասնական գործողություններն են, որ դրամաբանական ավարտին են հասցնելու հաղթական պատերազմը։ Արցախի տեղեկատվական շտաբը հրապարակել է Ասկերան քաղաքում խոցված ադրբեջանական անօթաչու թռչող սարքերից մեկի լուսանկարները, որը ոչնչացրել են հայկական զինված ուժերը։ Անօթաչու թռչող սարքի թիրախակետում խաղաղ բնակավայրն էր։ Ադրբեջանի գրեթե բոլոր սպանված զինվորների գրպաններից գտնվել են ներարկիչներ։ Սա խոսում է այն մասին, որ Ադրբեջանն իր զինվորներին պատերազմի է ուղարկում թմրեցրած վիճակում։ Վահրամ Պողոսյան։ Վերջապես մեր դիվանագիտությունը խոշոր հաղթանակ տարավ։ Միջազգային հանրությունը հստակ արձանագրեց, որ ադրբեջանա-թուրքական տանդեմը Արցախի ու Հայաստանի դեմ կռվում է վարձկան ահաբեկիչների օգնությամբ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը գրառում է կատարել։ Իրանի արտաքին գործերի նախարարության խոսնակ Սայիդ Խաթիբզադեն հայտարարել է, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը ոչ մի դեպքում թույլ չի տա, որ ահաբեկչական խմբավորումները երկրի հյուսիսային սահմաններին հարակից շրջանները իրենց ազգային անվտանգության դեմ սպառնալիքի վերածեն։ Հայ համայնքի մասնակցությամբ բողոքի ցույց է տեղի ունեցել Լոս Անջելեսում Ադրբեջանի հյուպատոսարանի առջև։ Հանճարեղ Տիգրան Մանսուրյանը խոսել է Արցախա-ադրբեջանական սահմանում ընթացող պատերազմի մասին։ Օրդնյալ Տեր, մեր Հիսուս Քրիստոս, Հայր մեր որ հերքինս ես, իդա մեկ բուր էրունած, թրչունած ղսմատ, մեր ամբողջ կրիվը, մեր տուն տեղ հող այգի, ավանդույթ սրբություն, հայոց լեզու պահելու ուղությամբ է։ Ես մի շաբաթ առաջ չէի պատկերացնի մեր այսքան զորավոր լինելու իրողությունը։ Գալիս է պահը և տեսնում ես, որ ժողովուրդը դառնում է մեկ ընտանիք, հարազատ ընտանիք։ Սրանք Երևան եկան մի քանի օրում, մի քանի թշնամական համազարգերի արդյունքում գոյացավ այս հրաշալի բռունցքվելը։ Այնքան անսովոր է, այնքան մարդկայնորեն անընդունելի, այն պահից, երբ մեկը կարող է քնած մարդուն կացնահարել և նրան իշխանությունը հերոս համարի։ Սա մարդկության պատմության մեջ եզակի ստորության, եզակի նողկանքի արտահայտություն կարող է լինել։ Ավասիկ, այս բաները խորթ են սովորական մարդուն, էլ չեմ ասում հային, որը ընդամենը իր տունը, իր սրբությունը պահպանելու խնդիր ունի, իր հողը պահելու խնդիր ունի։ Զինվոր բալիկիմ, մենք բոլորով հոգով, մտքով, զգացումներով, սպասումներով քեզ հետ ենք, թող կամոքն Աստծո բարիով վերջանա այս պատմական ծանր պահը հայ ժողովրդի համար, և անցնենք մեր գոյությունական հաջորդ փուլը, նորից շինարարական խաղաղ գործունեություն, նորից առօրյա կյանք իր բոլոր էջերով, իր բոլոր լույս ու ստվերով։ Ես հավատում եմ այդ վաղվա օրվան։ Ճապոնիայի կառավարությունը կոչ է անում Լեռնային Ղարաբաղի հակամարտության մեջ ներգրավված կողմերին դադարեցնել ռազմական արճակատումը և նստել բանակցությունների սեղանի շուրջ։
Այս մասին ասուլիսում հայտարարել է Ճապոնիայի կառավարության գլխավոր քարտուղար Կացունոբու Կատոն։ Կատոն նաև նշել է, որ Ճապոնիայի կառավարությունը լրջորեն անհանգստանում է տարածաշրջանում ընթացող ռազմական բախումներից, որոնց հետևանքով զոհվել են խաղաղ բնակիչներ։ Մենք շարունակելու ենք ուշադրությամբ հետևել իրավիճակի զարգացումներին, հավելել է նա։ Արտակարգ ռեժիմով լուրերի թողարկումներ եթերում, կհանդիպենք։